Եթերում ենք, մեզ կարող եք հետևել Հայլի ակումբի եւ Անժելա Թովմասյան YouTube-յան էջերով։ Իմ հյուրն է ավանդույթի համաձայն Հայկ Նահապետյանը, բարև ձեզ պարոն Նահապետյան, շնորհակալ եմ հրավերն ընդունելու համար։ Եվ այսպես, ընկել է դռնեդուր Նիկոլ Փաշինյանը, չգիտեմ, նախ այդ անճոռնի այդ իր այդ ուտելու կամ իրենց բառապաշարով ասած, ես ներողություն եմ խնդրում այդ բառերը ինքն է ինձ մտցրել լափաման, չէ, այդ իր բառերն են, եւ ինչ հետաքրքիր է, այսպես ճիշտ ճշգրիտ այդ ամեն ինչ իր եւ իրենց վրայով է, որտեվ միայն ու միայն առնվազն այս փուլում եւ ինչու ոչ նաեւ այս 8 տարիների ընթացքում մենք նմանատիպ տեսարանների ենք հանդիպել, հիշում եք փողոցում այդ բանը մսեր, բաներ, ինչա կարտոֆիլներ, կարկանդակներ, բայց իրենց բառերով ասած պերաշկիներ եւ այլն եւ այլ։ Հիմա այդ ամբողջ ձեթախառը բույրով իրենք ընկել են ժողովրդի մեջ, բայց այդպես է լինում, որ նոր կարդում էի սոցցանցերում, հետաքրքիր որ այդպես է լինում, երբեմն էլ բախվում են շատ կոնկրետ առերեսվում են իրականության հետ, իսկ իրականությունը երբեմն շատ դաժան է լինում կամ շատ հաճախ կամ այլևս արդեն շատ դաժան է Նիկոլ Փաշինյանի համար։ Մենք տեսանք, թե երեք ինչ տեղի ունեցավ, հիմա ինքը որոշել է Երևանում շրջել, դե երևի գյուղերում ու մարզերում շատ ավելի հեշտ է, որովհետև գյուղերում մարզերում պայմանավորված է համայնքապետն է, չգիտեմ ինչը այո, այդ բեմականացումը պիտի 5-6 հոգի գան եւ ինչ որ բաներ ասեն, եւ հիմա ինքը իրեն դրել է այն 18 թվականի տղայի տեղ, անընդհատ պիտի հիշեցնել, որ Նիկոլ քեզ ուղակի տենց բերել նստացրել են, դու ոչ մի բան ես եղել, առավել եւս քո թիմը փողոցից եկած ինչ որ պատահական թափթփուկների մի հատ խումբ, ընդորում ես 8 տարվա ընթացքում էլ մենք տեսանք, այնպես որ ձեզ չերևակայեք, 1000 անգամ ասել ենք դրա մասին, թշնամին ուղակի դավաճանի աղբի առնետի բույրով գտել է ձեզ, շատ կոնկրետ երկար ժամանակ ուսումնասիրել է, թե ովքեր են այս երկրի սրիկաներն ու տականքները, ովքեր չունեն կարմիր գծեր եւ շատ կոնկրետ տեստերով են անցել իրենք, ստուգումներով են անցել, կխախտեն այդ կարմիր գծերը թե ոչ, օրինակ կպղծես տատու պապուտ, այո, կպղծես իրանց գերեզմանը, այո, կպղծես ծնողներիդ, այո, կպղծես Արցախը, այո, կպղծես Հայաստանը, այո, կպղծես զավակներիդ, այո, հանուն, ինչի հանուն լափելու եւ հանուն այն միլիարդների, ինչով որ արդեն դեսենց բան պատածվում է, թե ինչ միլիարդներով եք դուք ծախել մեր հայրենիքը Արցախ աշխարհը։ Առնվազն այդ փուլում խոսում էր 5 միլիարդի մասին։ Հիմա ինչ որ մի հատ բանի երկաթի կտոր է ասել, այդ երկաթի կտորը սիմվոլիկա ունի վատ իմաստով, երբ որ ինքը այդպես թափահարում է, ուրեմն իմացեք, որ Հայաստանից ինչ որ բաներ Հայաստան մեծ աշխարհից Արցախ տալու է, Արցախը տվեց, կեսը, հետո մնացածը հիմա Սյունիքից տվեց, Գեղարքունիքից, Տավուշից է տարածքներ տվել, Ալիևներ մատե թափ տալիս, ասում է խաղաղություն, հələ մի հատ դու անցի, մի հատ իմ սրտով անցի, տես հեսա ինչ եմ բերելու ձեր գլխին։ Իսկ այս սրիկայակույտս շարունակում է սարսափ ու վախ տարածել մեր ժողովրդի մեջ, հիշում ենք 4 պատերազմ բերած մարդը ամեն պատերազմից առաջ ասել է ես պիտի լինեմ, տեսեք չի կրակում թշնամին, որ խաղաղություն լինի։ Ամեն հայտարարությունից հետո խաղաղություն է պայմանական էսպես եղել, կրակոցները մասամբ դադարել են, ընտրություն է եղել, ընտրությունից հետո խժռել է թշնամին մեզ, Նիկոլ հետ միասին Արցախի կեսը տարել են։ Հետո ասել է ես պիտի լինեմ, որ խաղաղություն լինի, այդ ընտրություններից առաջ կրակոցներ չեն եղել, հետո ընտրվել է, խժռել են Արցախի մյուս կեսն են տարել։ Հետո ասել է ես պիտի լինեմ, բանը չեն կրակել ընտրություններից առաջ, քաղաքապետի ընտրությունն է արել, խժռել են Սյունիքից ու բանից հատվածներ են տարել։ Հետո ասել է ես պիտի լինեմ, պետք է սահմանագծում սահմանազատումնի խժռել են Տավուշից, Գեղարքունիքից տարածքներ են տարել։ Սա վերջին ընտրություններն է, որ ինքը ասում է ես պիտի լինեմ, հիշեք, ես եթե եղավ բերելու է 5-րդ պատերազմը Նիկոլը եւ խժռվելու է ամբողջությամբ Հայաստան աշխարհը։ Եթե դուք ձեզ հանգստություններ բերում են, որ Հայաստան աշխարհից տարբեր կտորներ էին տանում եւ դա չէր առնչվում ձեզ եւ ձեր ընտանիքին, վստահեցնում եմ ձեզ, որ այս անգամ արդեն որևէ մի հայ այս տարածքից դուրս չի գալու։ Շատ հետաքրքիր սիմվոլիկա կա, դուք տեսաք թե ինչ եղավ, խոսքը դրանով սկսեցի, որ երբեմն ամեն ինչ թարս է սկսում աճել եւ առերեսվեց հերոսի դստեր հետ համարժեք պատասխանը ստացավ, որ այդ քո կրծած քարտեզը տարև պահի քեզ, դու ես կրծել, դու ես խժռել Հայաստան աշխարհը եւ երկաթի
կտորը իր արևին սիմվոլիկա է դարձել, փորձում են նվիրել եւ տեսակ ինչ է տարես այդ առնվազն 6 հոգի, այն ինչ որ ձայնագրված է շպրտեցին ուղակի գնա այն կողմ, այսինքն որևէ այն որ ասում են իբրև թե ժողովուրդը վախեցած է, ժողովուրդը ինչ է վախեցած, ժողովուրդը գիտի որ այս կողմում գալու են իրեն մորթ են սպանեն, չգիտեմ ինչ անեն, ինքը տեսել է ինչ են արել, ինչ դիվերսիաներ են արել, ինչ ահաբեկչություններ են արել Արցախում եւ մնացած տեղերում, ինչով եք դուք լավ հայ ազգանուն եք, հայ եք, բնակ վստահաբար դա տեղի ունենալու էստեղ։ Հիմա արդեն ընդհակառակ այդ վաղ չասեմ, բայց այն շատ լավ գիտակցումը թե հետևում արխիվում ինչ է սպասում հայ ժողովրդին, շատ լավ հասկանալով հիմա ուղակի առերեսելով դրա հետ շպրտում են այդ ամեն ինչը Նիկոլի դեմքին, բայց ամենաճիշտ ճշգրիտ համարժեք պատասխանը տվեց Արցախցի Արմեն, խնդրեմ հիմա ցուցադրեք թե ինչ եղավ եւ այս հիստերիան, որ իբր ներողություն է խնդրում, հիշում եք չէ, որ բանի քանի հոգի այսպես բանի պատասխանատվության ենթարկեցին, որ իբր թե ժողովուրդ վատ է խոսել, ինչ արել։ Ծիծեռնակաբերդում հիշում եք մարդկանց տարակ մարդկանց պատասխանատվության ենթարկեցիք, որ Անայի հասցեին ինչ որ բան են ասել, բա դու մատա թափ տալի երեխաների կողքը նստած, սենց կանեմ եմ ոչնչացնելու եմ Հայաստանը, սենց տեսեք ձեզ ինչ եմ անելու Արցախը չասել, հիստերիային գնավորվում է, չասեք, ես կարծում եմ, պարոն Ապետյան, Ալիև անգամ այդ վիճակի մեջ չի հայտնվում, երբ որ Արցախանունն է լսում, Հայաստանցի կա մեկը, որ ասում է, այդ քարտեզը վերցրու տար չգիտեմ ինչ արա, այդ քարտեզի կեսը կրծել ես արդեն, Հայաստանի տարածքներում եկեն նստել են ադրբեջանցիները, Սյունիքում նստել են, Ջերմուկում նստած, Գեղարքունիքում նստած, Տավուշում նստած, ասում է, այս քարտեզով եք ապրելու, ուր է այդ քարտեզը, ուր է այդ Հայաստանը, ում ես խափում, ում ես մոլորեցնում, 4 պատերազմ բերած ահաբեկիչ, ում ես խափում ու պատրաստվեց 5-րդ, հիմա տեսեք ինչ է անում։ Բա մենք ուզում ենք վերադառնալ, բա մենք Հայաստանի քաղաքացիների աշխատած միլիարդներ ենք ծախսել, որտեղ Սուտ ես խոսում, սուտ ես խոսում։ Ես ձեզ հետ կխոսանք է, ես ձեզ կխոսանք ձեզ հետ ու այս քարտեզի մասին դες կամահարանքով չխոսանք, որև եմ ենք։ Մալմատ ես կնոչը նայեք, ես ասրա մասին եմ խոսել, այս սրան նայեք, ես կեղտին նայեք, կեղտ։ Ուրեմն ես անգամ չփորձեք ասեք, որ փախածներով չփորձեք ասեք, որ ես Ղարաբաղ եմ տվել։ Ղարաբաղցի անցածի է գտել, ովքեր դες իշխանություններ են անում, այդ չի նշանակում, որ բոլոր արցախները։ Տեսնեք ինչ պատասխան է տալիս։ Թող գնա, այսքաններ, հա, չէ այդ պատասխանը, որ ասես չհամարցակվես ու մաթափ չտաս ին վրա ու դա իմ երկիրը չի, խնդրեմ։ Ու դիրեկտորն, հա, խնդրեմ։ Դե սա ասում է այդ մարդու հոգեվիճակի մասին։ Իրեն կառավարում այսօր իր տերերը արտաքինից ներսից իր վախերը։ Սա վախերի դրսևորում է, հիստերիկություն է սովորաբար։ Մարդը եթե իր ճշմարտության մեջ ինքը վստահ է, եթե կարող է հիմնավորել, կարող է փաստարկել, երբեք ոչ ձայն է բարձրացնում, ոչ տոնայնությունը, ոչ էլ վիրավորական խոսքեր է ասում, չէ՞։ Հիմնավոր բացատրում է, դիմացին էլ հանգիստ լսում է, այդ կինը գոնե հանգիստ նստած լսում է։ Այս հիստերիկությունը դրա նշան է։ Եվ ամենակարևորը ինքը վստահաբար գիտի, որ չընտրվել նշանակում է իր համար գոյութենական վերջ, իր ամեն ինչին վերջ, որտեվ այնքան ավեր, կորուստ, կոռուպցիա, անօրինական բանտարկություն, բռնապետություն, հազարավոր քաղաքացիներ նկատմամբ հետապնդումներ, մահեր, այս բոլորը վաղթեշ իրավապահ համակարգը, ճիշտ իրավապահ համակարգը իրավական գնահատական է տալու։ Եվ այս մարդու վերջը սկզբունքորեն այնտեղ է, որտեղ մի ժամանակ ինքը հայտնվել էր, որտեղից հանեցին։ Համաներումով չէ դուրս եկավ ոնց որ։ Ես կարծում եմ, որ իր այս հոգեվիճակը նաև տարածվում է իր շրջապատի վրա։ Դուք պատկերացրեք հիմա շրջապատում մարդիկ նայում են, ասում են, այս մեր շեֆը լրիվ հիստերիկա դարձել, լավ։ Այդ կողքը մեկը կար, այնի գոնե հսկողություն պահում էր, ասենք թույլ չէր տալիս, որոշակի հսկողություն կար, այն կողակից գնաց, այս լրիվ իրան կորցրել է։ Հիմա ինչ վերաբերվում է փախնելուն, որ ասում է փախել եք, հա։ Ուրեմն Արցախը աղջկան է ասում եւ նկարներ էին երեք տարածել։ Դե ինքը չգիտեր որ զոհված աղջկա, մտածում է, ասում է պատահական եղավ, ոչ մի պատահական բան չի լինում, տիրոջ բնութագրիչներից մեկը ասում, նայ պատահականությունն է, այսինքն ամեն ինչ իր կառավարման ներկա։ Պատահական չի, այս
կեցվածքին բերանին պիտի ստանալ այն մարդու կողմից, ում հայրը Արցախի ազատագրման ակունքներում է կանգնած եղել է ջոկատի հրամանատար, զոհվել է հայնիկը պաշտպանելուց, հորեղբայրը նաև հիմա ուրեմն փախնելու հետ կապված խոսում է մեկը փախնելուց, որ իր ամբողջ կյանքը փախնել է։ Հիմա ես հիշում այսպես համասանի վերջին կուրսերում, երբ որ Արցախում ազատագրական պայքար էր գնում, հազարավոր երիտասարդներ կամավորագրվում էին, թողում էին ուսումը, գնում էին Արցախ պաշտպանելու կամ պատրաստվում էին գնալ, այսինքն գնում էին զենքի էին տիրապետում, առաջին բուժօգնություն եւ այլն։ Ինչով էր պատրաստվում այդ ժամանակ խիստ հայնասեր Փաշինյան Նիկոլը, պատրաստում էր պրոֆեսիոնալ դրամաշորթ դառնալու։ Այս մարդու կյանքի ճիշտ ինքնահաստատման, քանի որ ինքը նման բարդույթ ունի, ինքնահաստատման, իդեպ հիմա էլ է այդ բարդույթով տառապում։ Նույնիսկ եթե տանեն դնեն ամենավերևներում եւ ամենամեծ թագը գլխին դնեն, միևնույն է ինքը դեռ ինքնահաստատված չի։ Ուրեմն կամավոր տղաների փոխարեն ուսանող ինքը իրականում օգտագործեց իրեն այսպես կոչված տված հնարավորությունը, սողանցքը չգնաց, բանակում էլ չծառայեց, ոչ միայն կամավոր չգնաց Արցախ, իր մեծ հայնասիրությունը գետնի վրա դրսևորեր, այլև ընդհանրապես այս դաշտում ընդհանրապես չկա, բանակում չծառայեց, բա գնայր ծառայեր, շատ էլ եղբայրները ծառայել են, քեզ էլ արտոնություններ տվում, ասել չէ, շատեր եղել են, որոնք իրավունք են ունեցել արտոնություններ չծառայելու, մարդիկ գնացել ծառայել են, այսինքն հայրենասիրությունը կենաց չի եւ խոսք չի, կոնկրետ գործ, այսինքն երկրորդ թռնել, այսինքն առաջին Արցախ չգնաց, փաստ, երկրորդ բանակում չծառայեց, երկրորդ փաստը, հիմա հաջորդը, թռնելու հետ կապված, 2008 թիվ, մարտի 1, շատերը այդ ժամանակ դեպքերից հետո ձերբակալվեցին, բայց Փաշինյան Նիկոլ չէ լինի, եթե չթռներ, տեսնում եք, բոլորը ընդ որում թռավ, հետո գնաց իր երկրի հակառակ կողմը գրքում պատմա, Եվրոպաներում էր, ֆրֆրում էր, չգիտեմ եւ այլն, թռած։ Հիմա հաջորդը գալիս ենք մյուս իրադարձությունները 2016 ապրիլյան։ Իդեպ ասեմ ձեզ, ապրիլյանի պրոյեկտը ձախողվեց նաև եւ միգուցե առաջին հերթին Մանվել Գրիգորյանի այն կամավորական տղաները, որտեղ 1-2 օրվա ընթացքում հազարավոր պատերազմ անցած, կռիվ տեսած մարդիկ գնացին Արցախ պաշտպանելու։ Ընդ որում ասեմ ձեզ, նույնիսկ ավագ սպաներ կային այդ մարդկանց մեջ, բայց որոնք գնացել էին եւ սերժանտի ենթակայության տակ էին ծառայում, որտեղ Մանվել Գրիգորյան նման հրաման էր տվել, ով դիրքի ավակն է, կապ չունի սերժանտ է, կոչումով գնդապետը, որը ծառայել էր բանակում եւ այլն, գնում էր սերժանտի ենթակայության տակ։ Եվ շատ բնական էր, որ այդ կամավորների մեջ պիտի լիներ թունդ հայնասեր Փաշինյան Նիկոլը։ Ուրա Փաշինյան Նիկոլը 2016-ին թռացա։ Փոխարենը ապրիլյանը վերջացավ, մայիսին հայտնվեց մարտական գործողությունների դեպքի վայրից շատ հեռու, սկսեց խրամատ փորել։ Այդ քիչ է այս թռածը։ Դրա համար գերատեսչական մեդալ ստացավ եւ անամոթաբար այդ մեդալը վերցրեց։ Բա մեկը կողքից չասեր, այդ մեդալը ինչի համար է ստանում, այդ որ ծառայության։ Որ մայիսին մասնակցել է ապրիլյան քարորյա պատերազմին։ Հա։ Հիմա եւ թռնելու հերթական փաստերն եմ ես ընդհանրապես բարձրաձայնում, ոչ մի բան չեմ հորինում։ 44 օրյան եւ 44 օրյայի հայտնի դեպքերից հետո երբ որ իր կուսակից, գաղափարակից, մտերիմ ընկեր Արադ Միրզոյանը բռնության էր ենթարկվում, իհարկե հետո պարզվեց եւ կարծում եմ վերջում էլ իշխանապողությունից հետո ամբողջովին կպարզվի թե ինչ հատուկ օպերացիա է։ Այո։ Եվ որտեղ էր Փաշինյանը ժամանակ կրկին թռած։ Այմեր թռնելը, այս կարող է բանը ասենք հերավորություն, սպորտ կա, երամարտ կա, թրիշկ երկարություն կա, հետո թրիշկ բարձրություն կա, թող գնա տեղելի թռնելուց լավ է, պրոֆեսիոնալ է։ Եվ այս թռնողը խոսում է Արցախում
9-10 ամիս շրջափակման մեջ Սովի մատնված։ կիսա քաղց հոգեբանական լուրջ ճնշման Հայաստանն էլ ձեռքերը լվացել էր շրջափակված ժողովրդի փախնելու մասին։ Սա խոսում է փախնելու մասին։ Որտեղ ինքը ներսում բարթույթ ունի, չէ։ Իհարկե, ես դրա համար եմ ասում, իրեն կառավարում է բարթույթները եւ իր վախերը։ Հիմա այսինքն սույն անձը փախնելուց է խոսում, բայց ինչպես ասում են, հանդիպեց այնտեղ, որտեղ պիտի հանդիպեր։ Ես ասում եմ, էսի նախախնամությամբ էր Արմինեն իր դիմացը հայտնվել, իսկապես։ Սա պատահական ոչ մի բան չի լինում, ես մեզ լսողներին վստահեցնում եմ։ Ամեն ինչ տիրոջ կառավարման ներքո է եւ պատահական չէ։ Աղջիկը իր կինը իր տղայի հետ հայտնվել էր այդտեղ եւ տվեց համարժեք պատասխան։ Իդեպ այդպիսի մի պատասխան գավառում ինքը ստացավ, միտիկին եւս սաստեց, տեղը դրեց։ Հիմա ինչի մասին է խոսքը։ Սա ասում է պատերազմ, 2 օր առաջ էլ ասել էր, եթե մենք չընտրվենք, պատերազմ ալնելու։ Ուրեմն ես ուղղակի արձագանքներն է խնդրում եմ ասեք, հետո գանք պատերազմին, որ շատ մեծ արձագանք ստացավ, հա, Արմինեն եւ Ուրեմն Արմինեն այսօր, ես ասում եմ, Արմինեն այսօր խորհրդանիշ է, ինքը խորհրդանիշ է դարձել, Արմինեն ինքը ճիշտ է անձ է, բայց ինքը խորհրդանիշ է հավաքական առումով։ Այդ ու նաեւ Բագրատ Սրբազանն էր շատ արագ արձագանքել այդ իրողությանը եւ նամակել գրել Արմինեին։ Եվ ասենք մեր համախոհներից այսպես ես լրահոսով նայում էի, ասենք շատ տիպիկ, շատ ճիշտ ձևակերպում այս անձին մեր համախոհներից Գոհարն էր Պապիկյան տվել, ես ուզում եմ այդ շատ հակիրճ ընթերցել։ Իհարկե սրա անունը չի տալիս, եղած չեղածը բան է ասում։ Եվ այսպես, ասում է այսօր այն դա երեք է էլի գրել Գոհարը։ Այսօր այն բանին էլի կին էր շշպռողը։ Նորմալ հայ տղամարդու նորմալ դուստր։ Չի անջատել իրեն, թե բա հերսել չկա, ում համար պայքարեմ, նորմալ ռեակցիա է տվել։ Գիտակցում է, հոր արածը զրոյացվել է։ Ստացվում է, եթե Արցախը Ադրբեջան է, ուրեմն հայրն էլ ահաբեկի չէ, քանի որ ադրբեջանական հող է բռնազավթել։ Պատական չէ, որ գործը կանանց է հասել։ Մատը կնոջ վրա թափահարող այն բանը կոնկրետ թռել է բանակից, բայց Արցախցուն թռածներ է ասում։ Թռածը թռնելուց է խոսում։ Ու մի ժամ անց նորից է թռնում իր թռածներ բառը լրագրողի հիշեցնելու ժամանակ։ Իդեպ վերջին թռածի մասն էլ ես մոռացա։ Լրագրողը հարց է տալիս, այս դեպքի հետ կապված ով ասում է, ես երբ որտեղ ինչ։ Երեք ամբողջ օրը սոցցանցերում դա էր, ինքը ասում է, չգիտեմ, եթե կարող ենք արագ այդ, հա, ունենք այդ արագ ցույց տալու, ուրեմն բան է անում, մի տեղից ասում է, որ ով ես։ Չէ, ասում է, դες բան չի եղել, ոնց։ Հետո մի պահ ասում է, չէ։ Հիմա եկել եք ստեղ ասում եք, վայ, բա մենք ուզում ենք վերադառնալ։ Զորացի աղջկա եք ասել թախած մետրոյի մեջ, ինչպես կնեք։ Մի քանի ժամ հետո, լսեք։ Թախածներ, զորացի աղջկա։ Աստվածիմ։ Աստվածիմ, լսեցիք, չէ՞։ Մի քանի ժամ հետո ասում եմ, ես դուք պատկերացնում եք, եթե սա լիներ այն ժամանակ, որ նկար անուններ բան այսպես չլինեին, էլի ամենտեղ։ Ոչ մի բան այս մարդու վրա չէր լինի հաստատել։ Եթե այս մարդը մեկի մոտ երթում է տվել, ինքը իրեն քրիստոնյա ասելով, իդեպ քրիստոնյաները չեն երթում, որտեղ գրված է քրիստոնյայի համար այոն այո է, ոչը ոչ։ Սա երբ որ երթում է ընդունում, հետո ասում են ինչ որ դեպք հիշում եք ազգային ժողովի ամբողջ, ասում եմ, ես ոչ չեմ ասել հորս արև, ասել եմ հորս արև։ Հորս արևը հորս արև չի։ Հա։ Հիմա սա այս անձի վերաբերյալ ես ասում եմ, այսօր Արմինեն ինքը խորհրդանշում է եւ իսկապես եւ մեր պայքարը, եւ Արցախը, եւ նվիրումը, եւ չծնկելը, եւ թշնամու աշկերի մեջ նայել ու ճշմարիտ խոսք ասել առանց վախենալու։ Տեղի թշնամու է, այստեղի ներսի թշնամու հիմա այո։ Եվ հետեւաբար ես կարծում եմ, որ Արմինեի արարքը պետք է վարակիչ լինի Հայաստանի ցանկացած քաղաքացու համար։ Պետք չի վախենալ, պետք չի ընկրկել։ Այն որ Երևանի փողոցներով չափչփում են եւ համարժեք պատասխաններ ստացան, բացի կողքի բեմականացված այդ բաներին, ինչ ասես, ասենք, տարիքով էլ մարդիկ են, տղամարդա, կինա չես զում վիրավորական բան ասես։ Լավ օրինակ, եթե փողով ձեր ընտանիքի երիտասարդ իքական սեռի ներկայացուցիչներին թուրքերը տանեն, կարողա տակ, երևի թե կտան։ Հիմա դրա համար ասում եմ, եկեք ձեր արժանապատվությունը պահեք, մի նվաստացեք 2 կոպեկի համար, մի պաշտոնի համար։ Թուրքը որ եկավ առաջինը ձեր տներն է գալու, որովհետև
Այն ինչ որ հիմա դուք վաստակում եք, հետո տուն եք դնում, դղյակ եք դնում, թուրք առաջինը հարուստ տների վրա է գալու։ Հիմա ինչ վերաբերում է պատերազմի հետ կապված։ Այդ հարուստ որ ասեցիք, հիշում եք, չէ, Արայիկ Հարությունյանը պատրաստ էին, չէ, որոշակի կոմպրոմիսի գնալ։ Որտեղ է հիմա Արայիկ Հարությունյանը։ Հիշում եք, քանի գործարար կար, որ միջև վերջել մտածում էին, որ իբրև թե բանը թուրքերին հեսա այդ հեկերը, հեծերը, գործարանները բանը պետք է վաճառեն։ Հիմա էլ չէ, այստեղ մարդիկ կան ասում, դե ինչ ա եղել, մեր տները թուրքերին կվաճառենք։ Թուրքը գալիս է ձերին ստանա այդ ամեն ինչը նստելու է սպասի, որ դուք իրանց պիտի վաճառեք։ Արայիկ Հարությունյանը Կանյաշտին թուրք բանի Ադրբեջանը ԱԾ-ի պետ տեղակալին ասում է դες Կանյաշտում գիտես քանի տարվա ինչքան հին կոնյակ բան եւ այլն էս բոլորը ձեզ նվեր եմ տալիս։ Սմարտիկ զարմանում ասում են սա ապուշն ու վարա։ Համ դու համ էլ քո Կանյաշտին մեն ես մենք երկիրը գրավել ենք։ Դու ո՞նց ես մեր վաճառում։ Եվ Բագրատ Սրբազանն էր, հետաքրքիր է որ արձագանքել էր, հա։ Ուրեմն Բագրատ Սրբազանի պատասխանը վստահաբար այո ինքը նամակ էր գրել փաստորեն բանից բանտից շատ արագ արձագանքել էր ես նորից եմ ասում այդ եթե ճիշտ լինի այսօր ընդդիմությունը ճիշտ կազմակերպի ես հիմա չեմ գտնում Բագրատ Սրբազանի տեքստը Շատ սիրելի Արմինե, ամբողջ սրտով եւ սիրով իմ զորակցությունը, օրհնությունը, գնահատական եւ շնորհակալությունն եմ հայտնում ձեզ, որ Արցախյան ուղղամտությունն ու համարձակությունը հատուկ այսօր ուղղակիորեն վերստին մեր կացրել եք Չարիքին եւ իր էությունը Աստծո կամոք թե ձեր զավակը եւ թե մենք բոլորս կվերադառնանք Արցախ մեր հարազատ եւ անկրկնելի տուն հայրենիք ձեր այսօրվա պահվածքը եւ կեցվածքը թող դառնա Հայաստան աշխարհիս ազատության սկիզբ ազդարարումներից մեկը բոլոր օրհնությունը ձեզ իմ հրաշալի Արցախահայ Արցախաբույր Արցախացած քույր չեմ մոռանալու հանուն քեզ Հայաստանը չեմ ներելու հանուն քեզ Արցախ հաղթանակ այլընտրանք չունի սիրով եւ աղոթքով հայրենիքի կալանավոր Բագրատ arczepiskopos Գալստանյան Շատ տեղին ճիշտ ես կարծում եմ որ այս կնոջ Արմինեի կեցվածքը ինքը լավ իմաստով վարակիշտ լինի Հայաստանի բոլոր այն քաղաքացիների համար ովքեր դեռևս կհանդիպեն իրեն ովքեր դեռևս տատանվում են ովքեր որոշում չեն կայացել կամ նրանց ովքեր որ ճակատագրի բերումով սրանք հանդիպել չեմ կարծում որ այս խելոքը բայց դե կարող է էլի մեկ էլ որոշի նորից իջնի մետրո ասենք Աջափնյակ կայարանում մարդկանց հանդիպի Դե ուրիշ բան չունի անելու ինքը մի հատ դա որոշել է որ իբրև թե ես 18 թիվ իրեն ասել են այդ բանը դիր գլխիդ գնա տենց պատտվի մեկ էլ ասել են գնա հայ ժողովրդի սարսափեցրու պատերազմով քանի որ քեզ տեսնում են արդեն հայ ժողովրդը հասկանում է որ պատերազմ է հիմա հայ ժողովրդը հենց իրեն տեսնում է գիտի որ ես վերում եմ ես պատերազմ է արդեն այդ գիտի հիմա ինքը ինչքան ուզում է խոսի ես այսինքն ի՞նչ է նշանակում ասում ես չունեմ պատերազմ լավ ուրեմն հիմա պատերազմ ասեն շատ կարևոր է ես ուզում եմ ասել ժողովուրդ պատերազմ չի լինելու Հիմա ասեմ ինչա սրա մտքի այսպես թրիչկը ուրա գնում Նիկոլը մնա չի լինելու Հիմա նայեք մնայք այո Նիկոլը նախ չպիտի մնա ես պլան B չկա ընդդիմությունը պիտի իրեն հոգեբանորեն պատրաստի պլան B չի լինելու վերջ այսինքն այսօր ընդդիմությունը Հայաստանի քաղաքացիները արժանապատիվ քաղաքացիները դատապարտված են հաղթելու այլ ընտրանք չունենք հակառակ դեպքում մենք պարտվում ենք Ադրբեջան Թուրքիային Նիկոլին չենք պարտվում Այսինքն այդ երկին է գալու ստեղ գրավի Հիմա իրականում ինչ ասել է պատերազմ հիշեք 44 օրյայի մասին երկար ձիգ ավարտվեց եւ ինչպես կասեր Գոհարը Պապիկյան այս բանը ուրեմն ասեց մենք կռվի մասին մի քանի օր առաջ ենք իմացել 44 օրյայի մասին է խոսքս Նիկոլի մասին է Ուրեմն հետախուզություն զորքերի կուտակում ռադիոէլեկտրային պայքարի միջոցների օգտագործում հետախուզություն գետնի վրա ոչ լեգալ հետախուզություն դաշնակիցների եւ այլն այս բոլորի արդյունքում ընդամենը մի քանի օր առաջ է Հայաստանի այսպես կոչված իշխանությունը ըստ Փաշինյանի իմանում որ պատերազմ ալնել մի քանի օր առաջ Հիմա ուշադրություն դարձեք ոչ ավել ոչ պակաս 6 ամիս առաջ Փաշինյանը իմանում է, որ Ադրբեջանը պլանավորել է Հայաստանի վրա հարձակում։ Կապ չունի ինչ պայմանով, բայց պատերազմ է լինելու։ Հիմա Ալիևը նստած ասում է, այ շուստի է, այդ տնումս ինչ կադր ունեմ Հայաստանում։ Հաստատ Շահին Մուստաֆայևին, որ նշանակեին վարչապետ, չէր անեն ինչ որ Նիկոլն անում։
Ուրեմն բացառվում է, որ Ադրբեջանի ռազմաքաղաքական ղեկավարությունը որոշի 6 ամիս հետո, հիմա որոշի 6 ամիս հետո Հայաստանի հետ պատերազմում, սա բացառում եմ, սա մեկ, երկրորդ Այդ Հայաստանի հատուկ ծառայությունները Քրիստինե Գրիգորյանի առաջնորդությամբ պարզում է Ադրբեջանը որոշել է, ընդեղից էլ մեր հետախույզները այդ ինֆորմացիան բերել են, պատկերացնում ես, այդ քիչա բերել են, տվել են Նիկոլին, այդ քիչա Նիկոլը հրապարակավ Ալևին ասում է, լսի, ես գիտեմ, որ դու կռիվ ես անում, 6 ամիս հետո դու անելու ես, ես գիտեմ դրա մասին, չէ՞ դուրդում են ասում, հիմա իրականությունը հետևյալն է, ոչ մի պատերազմել չի լինել, ինչու՞ հիմնավորում Այդ 6 ամիս որ ասում է, ինքը ակնած սուտ է ասում։ Ադրբեջանը ոչ մի բան չի պլանավորել, ինչ կարող է լինել ընտրությունների նախաշեմին կամ հետո, սա ինչա հաշվարկել։ Իդեպ ասեմ, մեր տարածաշրջանում ոչ Ալիևը, ոչ Էրդողանը իրավունք չունեն պատերազմ սկսելու, վստահաբար եմ ասում։ Մինչև նվազագույնը մի ժամանակ Բրիտանիա, իսկ հիմա Միացյալ Նահանգների դաբրոն չլինի։ Էլ չեմ ասում, դե Միացյալ Նահանգներ Իսրայելով Էլ չեմ ասում, որ այդ մի կողմից, իսկ մյուս կողմից Ռուսաստան-Իրանի գործունը կա։ Այսինքն այնպես չի, որ հայ-ադրբեջանական պատերազմ է լինում, Ռուսաստանի, Միացյալ Նահանգների, Իրանի, Իսրայելի, ԱՄՆ-ի, Բրիտանիայի ղեկավարները քնած են չեն իմանում, որ պատերազմ է լինում, Ադրբեջանը հարձակվում Հայաստանի վրա։ Այդպես էլի ժողովուրդ։ Սրանց թվում է արևածաղիկ չրթելն է պատերազմը։ Ուրեմն նախ պատերազմի որոշումը չի կայացում ոչ Բաքվում, ոչ էլ Անկարայում։ Հետևաբար, եթե նման որոշում չի կայացում եւ Փաշինյանը նման բան ասում, ինչի հիման վրա է, իսկ ինքը որտեղ է այտենց վստահաբար, որ կարա լինի։ Մի վստահելի բան կա, Անժելա, քայլ կա։ Երբ ընտրություններում սա պարտվում է, գիշերը հաշվում են, գիտեք ինչ է անում։ Ինքը այսօր այտենց է մտածել, ճիշտ այդ բանը որ ասել է։ Ամենայն հավանականությամբ հայ-ադրբեջանական շփման գծի ամբողջ երկայնքով գնալու են սադրանքներ։ Բայց սադրանքները ադրբեջանական կողմից չեն գնալու, մեր կողմից, որովհետեւ Ադրբեջանին իրավունք տրվի, հիմնավորում տրվի, այդ բոլորը նկարվի, որ Ադրբեջանը միջազգային հանրությանը, տարածաշրջանում շահ ունեցող պետություններին հիմնավորի, որ տեսեք Հայաստանի վրա հարձակվեց։ Ես էլ դիմում եմ ինքնապաշտպանության, ունեմ իրավունքը։ Այսինքն եթե Նիկոլը տեսնի, որ չի ընտրվում, հիմա նայ Ադրբեջանը պատերազմ չի անելու, եկեք այսպես, Ադրբեջանը պատերազմ չի անելու։ Կամ լավ ընտրությունների, ես ասում ընտրությունների հետ կապված, եթե Ադրբեջանը մեր հետ չի պատերազմելու։ Կամ եթե տեսականո են Նիկոլը չի ընտրվում։ 3 ամիս դեռևս կա, չէ՞, ըստ Նիկոլի, 6 ամիս ասում, սեպտեմբեր ասում, չէ՞։ Այսինքն հուլիս, օգոստոս, սեպտեմբեր։ Ինչ է կարծում, այդ 3 ամիս հետո Հայաստանի նոր իշխանությունները չեն ձեռնարկի կոնկրետ քայլեր, որպեսզի Ադրբեջանի մտքով անգամ մտքի ծայրով չանցնի, որ Հայաստանի նկատմամբ ագրեսիա անի։ Վստահաբար ամեն քայլ, դա նույնիսկ մի շաբաթում կարելի է ձեռնարկել։ Հետեւաբար, սրա այս 6 ամիս կամ սեպտեմբերին, սեպտեմբերը ինքը մինչև սեպտեմբեր էս բայց 6 ամիս է։ Ուրեմն այս բոլորի բլեֆի իմաստը ո՞րն է, որ Ադրբեջանը 6 ամիս հետո էր մտածել, բայց դե հիմա թարսի պես 3 ամիս հետո է անում։ Ադրբեջանը Հայաստանի վրա հարձակման միակ ձևը, միակ հիմնավորումը Ադրբեջանի նախագահ պետք է հաշվետու լինի առնվազն Միացյալ Նահանգների եւ Ռուսաստանի Դաշնության ղեկավարների առաջ, թե ինքը ինչու է Հայաստանի վրա հարձակվում։ Հաշվետվությամբ պետք է հիմնավորում լինի, իսկ հիմնավորման միակ ձևը, երբ որ ինքը հիմնավորի ցույց տա, որ հայկական զինուժը շփման գծի ամբողջ երկայնքով հասնում է հարձակման։ Տեսանկարահանած կարող է իրանց սառնանեց, բերեն մարդիկ թափեն, զոհված եւ այլն, հետակոծություն, հրթիռակոծություն, Ալիևն էլ սովորաբար նույնիսկ այդ դեպքում շատ դժվար է, որ ինքը գործողություններ սկսի։ Կարող է սահմանային կրակոցներ լինեն, բայց պատերազմ, որի նպատակը լինի Երևան մտնելը, Ալիևի համար շատ դժվար է, ասեմ ձեզ, նույնիսկ այդ դեպքում։ Ես կարծում եմ, սրա ուշքի միտքը հետեւյալն է, նախ մարդկանց վախեցնել, այս վախեցնելը եթե չանցան, ինքը իր մտքի ծայրով մտածել է, ոնց անենք, որ Ալիևը հարձակվի։ Նույնիսկ եթե ինքը զանգի Ալիևին ասի հարձակվի, Ալիևը ասի դու ապուշ ես։ Ինչ հարձակվել։ Ես ոչ Ռուսաստանի համաձայնությունն եմ, ոչ Միացյալ Նահանգների, ոչ Իրանի։ Ընդ որում այս Իրանի պատերազմներ որ վերջացավ, Միացյալ Նահանգները ամենայն հավանականությամբ դες այդ հարցը որտեղ պատասխանեմ։ Ճապուկները արդեն սկսել են կապել։ Եվ հետաբար այստեղ պատերազմի հավանականությունը, եթե այս Իրանի դեմ ռազմական գործողությունները կանգնեն, համարյա 0-անում է։ Ես ես վստահաբար եմ ասում, որտեղ Միացյալ Նահանգները այստեղից մակրվում է։ Եվ այստեղից հաջորդ ուրեմն
Եթե Ադրբեջանը չի արձակվելու, որ իրավունքը ինքը չունի, նույնիսկ Հայաստանը, եթե սադրի այնպես, որ Ադրբեջանը հիմնավորումն է, որ Հայաստանի վրա հարձակում լինի, նույնիսկ այդ պարագայում Ալիևը չի անի։ Հետաբար այստեղից ես բարձ հետևություն ունեմ, ոչ պատերազմ չի լինելու։ Այս այն ինչ որ հիմա մեր մոտ է տեղի ունենում, պատերազմի հավանականությունը համարյա 0 է։ Դա ուղղակիորեն կապվում է նաև Իրանի դեմ Միացյալ Նահանգների եւ Իսրայելի ռազմական գործողություններից։ Իսկ որ Միացյալ Նահանգները ճամփորդները կապում է, ի ուրախություն մեզ դա մեր շահից, հա, բխում ինչպես ասում են։ Երևում է շատ բարձ, ես հիմա երկու բան ասեմ։ Իրանը երկու պայման է դրել ԱՄՆ-ի առաջ, երկու պայման կռիվը կանգնեցնելու։ Պայման առաջին փոխհատուցում, եթե հավաքական առումով ասենք։ Ես այնտեղ 5-6 պայման է, ես ընդհանրացնում եմ։ Ուրեմն առաջինը, ուրեմն փոխհատուցում եւ Պարսից ծոցի եւ տարածաշրջանից Միացյալ Նահանգները ամբողջովին ռազմական առումով դուրս գան, չեն լինի։ Հիմա, բայց Տրամպը Տրամպ չի, եթե աշխարհին չներկանա, որ ինքը հաղթել է։ Բայց ո՞նց հիմնավոր։ Հիմա երկու պարտության հիմնավորում ենք, չէ՞։ Հիմա ինքը պետք է ցույց տա լրիվ հակառակ, որ ինքը հաղթել է։ Ո՞նց այո, գիտեք։ Ուրեմն այդ փոխհատուցումը ինքը գիտեք ո՞նց է ձևակերպելու։ Ներդրում։ Օրինակ ինքը ասում է եթե պիտի պարոն Ապետյան գազայի նման լինի հողին հավասարեցնեն։ Նայեք։ 80-90 հազար մարդ այնտեղ մորթեն, էս էլ 90 միլիոնանոց երկիր էլ, դուք հասկանում եք ինչ է, հիմա արդեն ճգնաժամ է սկսելու։ Նայեք, հիմա կա միջուկային պատերազմի վտանգ կա, այս պահին, որտեղ 2 օր առաջ Իսրայելի եւ Իրանի միջուկային օբյեկտների մոտ հրթիռներ է պայթել։ Ես չեմ բացառում այդ։ Ես ասում եմ այն տարբերակը, որ այդ միջուկային վտանգը 0 է անում է, իսկ Միացյալ Նահանգները սկզբունքորեն ինքը արդեն պատրաստ է Իրաքից զորքեր հանել, սա պատական չի դեպ։ Ամենամեծ ցուցիչը մնացած է հեքիաթներ, կենացներ, ինչ կասի Տրամպը, երկրորդականը։ Զորքը հանում։ Ասեմ ձեզ, Իրանը 4 օր առաջ առաջին անգամ հրթիռ փորձեց Հնդկական օվկիանոսում ամերիկյան ռազմաբազական մի փոքր կղզու վրա 4000 կիլոմետր հրթիռի թռիչքը։ Մինչ այդ բոլոր գիտեն, որ Իրանը առավելագույն ունի 2000 կիլոմետր հեռավորության թռիչք ունեցող հրթիռներ։ Պարզվում է, չէ, հիմա 4 ունի։ Հետո հիմա հրապարակումը ասում են ոչ թե 4 ունի, այլ մինչև 10 ունի։ Դա գիտեք ինչ է նշանակում, որ Իրանը ցանկացած երկրի լինի եվրոպական, լինի Միացյալ Նահանգներ, որ կարող խփի։ Սա ամենալրջությամբ եմ ասում։ Եվ այս ամեն ինչը ավելին ասեմ, F-35-ը խփվել, սա նոնսենս է։ F-35-ը ընդհանրապես չորսվող ինքնաթիռ է։ Անտեսանելի։ Բայց մեկ էլ Իրանը հարվածում է։ Այս ինչ հրթիռով է խփում։ Ես իմացա, գիտեք, պրպտեցի սոցիալական ցանցերը թե հրթիռ որտեղից։ Պարզվում է հուսիտներն են տվել Իրանին։ Այն քարանձավներում, ուրեմն քարե մուրճերով մի հատ տենց հրթիռ են սարքել։ Սուպեր հիպեր ձայնային արագությամբ, որը նաև թռչող օբյեկտ է բռնում։ Տվել են պարսիկներին։ Իրանը կրակել է։ Հասկանում եք դուք։ Այդ F-35-ը ցուցիչ է, այսինքն Ռուսաստանը եւ Չինաստանը ԱՄՆ-ին ասում են հանգիստ վերենգի տեղը։ Բայց ինքը շփտում եւ հեգնում էր, ասում էր դուք տեսաք, որ բանի պետք չեկան ոչ ռուսական, ոչ չինական հրթիռները, որ տրամադրել են։ Ճիշտ է, դրա համար ասենք F-15-ը խփվում, դրա համար F-15-ը խփվում։ Այդ F-15-ը իդեպ Իրանը իր արտադրությամբ շարժական թիրախներ հրթիռ են բան են խփում, իսկ այստեղ տեսեք ինչ է դա։ Լավ, հիմա ես ավելի առարկայացնեմ, էլի, զոհեր, տարածքային կորուստներ, գազի պահոստներ եւ այլն, այս ամեն ինչը հասկանալի է։ Հասկանալի է, դե պատերազմա գնում, բայց ես ասում եմ Միացյալ Նահանգները իմ գնահատմամբ ոնց է նահանջելու։ Ինքը 48 ժամ է տվել։ Առաջին մի օր է տվել կամ կբացեք, հա, չի բացում կամ ինչ։ Ոչ մի եվրոպական երկիր ողջ էներգետիկ համակարգը ոչնչացնելու է։ Դե հիմա միջև այդ ասում էր, որ այսինքն ես ասում եմ, որ ասեց, որ Թրամփն է ինձ խնդրել կամ դիմել կամ ասել։ Այս սուտ են ասում իհարկե ակնհայտ է։ Բայց 48 ժամից հիմա ես ասում եմ, ամենի խնդիրը Իրանի ենթակառույցները քրիտիկական բոլորը ոչնչացնելն է, որ Իրանը տանի քարե դար։ Նպատակը է դա։ Որ այսինքն ոչնչացնելուց հետո Իրանի ինչ որ մի ղեկավարություն գասի լավ էլի, ես հանձնվում եմ գոնեն տակը մի երկու բան թողել լրի ոչնչացնես։ Իրա ուզածը է դա, բարձ եմ ասում։ ԱՄՆ-ի ուզածը։ Բայց նաև ես կարծում եմ, որ սա եթե միջուկային պատերազմ, միջուկային հարված կամ միջուկային ռեակտորներին հարվածներ չի լինելու, այս պատերազմը կանգնելու է։ Եվ կանգնելու ժամանակ բնականաբար Իրանը հաղթելու է։ Իսկ
ԱՄՆ-ի ավելի բերելուց հետո նույնիսկ Իրանի։ Ասենք լավ, Իրանի նավթի, գազի, պահոստները, վերամշակման գործարանները պայթեցին, հասկանալի է։ Այդ ամենը կարելի է կառուցել, վերակառուցել, բայց այդ Իրանի ժողովուրդը չի անցնում, Իրանի ղեկավարությունը չի անցնում, Իրանը հրթիռ ունի կրակելու, Իրանի ցամաքային զորքերը սահմանը պահում են։ Տեսակ կա, որ պատահական չի, որ իրենք ոչ վերնախավը այսպես ոչնչացնում են եւ ռազմական եւ քաղաքական, իդեպ առաջին թիրախում տեսակ Խամենեին էր, հետո դրանից հետո ասում են իրենք ժամանակին բանակցել են եւ հնարավոր էին համարում, որ Լարիջանի մարդ, որը ինքը ամենազդեցիկն էր, այո, եւ կարող էր ինչ-որ բանակցություններ գնալ, բայց այն պահից, երբ որ ինքը հայտարարեց, որ չի լինելու ներում եւ մենք տալու ենք համարժեք պատասխան եւ չկա կոմպրոմիս, դուք տեսակ իրեն էլ հիմա ասում են իրեն այն ճանապարհն են բռնել, որ այնքան ժամանակ քանի դեռ չի հայտնվի այն ուժը վերնախավում, որ կասի լավ հիմա պատրաստենք բանակցությունների, ուրեմն իրենք այդպես ոչնչացնելով կգնան եւ ուրեմն այդպես չի, իրենք ուրեմն Միացյալ Նահանգներն ու Իրանը կներեք Իրանը եւ Միացյալ Նահանգները Մարս մոլորակի վրա առանցին պետություններ չեն։ Դուք նավթի գազի գները համաշխարհային տնտեսությունը, այսինքն գոյություն չի համաշխարհային տնտեսություն, որ ամեն ինչ իր հետ փոխկապակցված է։ Այնպես չի, որ Միացյալ Նահանգները կարող է մի ամիս, երկու ամիս ընդ որում իր հրթիռների քանակը Միացյալ Նահանգների հրթիռները չէ, բայց նավթային պաշարներով 30%-ի տիրապետում է, ինքնաբավ է, որևէ խնդիր չունի։ Ուրիշ հարց, եթե դուք ասեք իշ Չինաստանը, դե Չինաստանը գիտեք բանը, ուրիշ բան որ ասեք Եվրոպան։ Հիմա չեմ հասնում, այսինքն համաշխարհային տնտեսություն կա։ Այդ տնտեսության մի կարևորագույն օղակ Եվրոպան է իր տնտեսությամբ։ Հզորագույն տնտեսություններից մեկը կա Չինաստան իր հզորագույն տնտեսությամբ, հա։ Կա արաբական աշխարհ, որը նավթի գազի հիմնականում արդյունահանողն է։ Այդ բոլորի ոչնչացումը համաշխարհային լրջագույն ճգնաժամ առաջացնում։ Այդ թվում նաև գազի գնի բարձրացման, նավթի գնի բարձրացման, այսինքն այնպես չի, որ բայց այդ բոլորը նաև ազդելու է ԱՄՆ-ի տնտեսության վրա, այնպես չի, որ չի ազդում։ Իսկ դա նշանակում է, որ դեմոկրատները այս առիթը եւ Եվրոպան Բրիտանիայի առաջնորդությամբ ձեռքից բաց չեն թողի Տրամփի նկատմամբ իդեպ գործընթացի վերաբերյալ երկու փաստ եմ ասում, երկու կարևորագույն անձ ասել են, որ Տրամփը բացայց ստում է, շատ կարևորագույն, մեկը հետախուզության պետ նա է Թուլսի Գաբարի, երկրորդը հակահաբեկչական Թուլսի Գաբարը չէ, ուրիշ անձեր անունը հիմա բան չէ, Թուլսի Գաբարը չէ, Տիկինը իր հետ է։ Չէ, Տիկինին հարց են տալիս մի վարքյան։ Հարց են տալիս, ասում են 12 օրվա պատերազմի ժամանակ, որը անցյալ տարի հունիսին եղավ, երբ որ Իրանի վրա հարձակվեց Միացյալ Նահանգները Իսրայելը, ասում են դրանից հետո իրեն կոնկրետ հարց են տալիս։ Միջուկային վտանգը Իրանի կողմից չեզոքացվում է, ասում է այո։ Նույն հարցը տալիս են հակահաբեկչական կենտրոնի ղեկավարը, որ հրաժարական։ Նույնը ինքը տալիս է, չէ, այսինքն սա ինչ է, իսկ Տրամփը ինչ էր հիմնավորում, ինչու հարձակվեց Իրանի վրա, որտեղ միջուկային իրեն հարված հասնելու ինքը կանխարգելի չհարված ասում, որտեղ եթե ինքը չաներ Իրանը միջուկային հարված էր ասնելու։ Այդտեղ ստել էր ինքս ասել, երկու անգամ առնվազն ասել է, որ չիչացրել է։ Ես սա ինչի համար եմ ասում, սա ասում եմ նրա համար, որ իր թիմի մեջ եւս ակնհայտ է, չէ, որ հենց չեմ ասում դեմոկրատների, կոնկրետ հանրապետականների թիմի մեջ լուրջ ուժային կառույցների ղեկավարներ արդեն իր ստերի վերաբերյալ հրապարակավ են ասում։ Բայց մյուս կողմից ինքը իր գերտերություն լինելը հաստատում է, ֆինանսապես, տնտեսապես ինքը չի տուժում, հա, գուցե դաշնակից երկիր բան, Եվրոմիությունը, բայց Եվրոմիությանն էլ ինքը տեսնում եք անդադ թիրախավոր է։ Ես ունեմ, հասկանալի է։ Ես ունեմ հետեւյալ գնահատականը, Առաջին համաշխարհային պատերազմի երկրորդ ամեն տեղից չոր է դուրս եկել, չի Միացյալ Նահանգները, հիմա էլ է։ Կամ միջուկային հարվածներ լինում միջուկային ռեակտորներին Իրանում եւ Իսրայելում եւ որակապես նոր իրավիճակ աշխարհում հաստատվում այդ միջուկային պայթյունների հետևանքով, կամ եթե այդ պայթյունները չեն լինում, ես իմ գնահատականն եմ տալիս, կարծում եմ, որ Միացյալ Նահանգները դուրս է գալու այս հակամարտությունից կամ այս պատերազմից պարտված, բայց աչուձախ Տրամփ ասել է, որ ինքը հաղթելու է։ Իրանի երկու պահանջներն ինքը կատարելու է։ Ուրեմն առաջին ռեպարացիան փոխհատուցում, որ Իրանի ղեկավարությունը ասում է փոխհատուցում դիտասես ավերի համար, ինքը ասելու է ես ներդրումներ եմ անում, հիմա լավ իշխանություն է, փուփուշ են եւ այլն, ներդրումներ Իրանում։ Այսինքն ինքը փողը տալու է ասենց տենից։ Շատ կարևոր մի հայտարարություն եղավ, ընդ որում անկապ էր։ Ասում են, եթե ուզում են Պարսից ծոցի երկրները, ես պատերազմը շարունակեմ 5 տրիլիոն փող տան, եթե ուզում են կանգնեցնեմ 2.5 տան։ Այսինքն մտածում ես, ասենք, քիթ էս բան ասած, այդ ինչ է։ Իսկ դա գիտեք ինչ է։
Ուրեմն քանի որ իրեն ոչ մեկը 2.5 տրիլիոն կամ 5 տրիլիոն գումար չի տալու, ինքը գիտեք ինչ ասելու, ասելա Պարսից ծոցի երկրներ, դուք եվրոպական երկրների ՆԱՏՕ-ի անդամ երկրների նման սրիկա եք։ Քանի որ ինձ փող չեք տալիս, ես ինչ եմ անում, իմ բոլոր բազաները ձեր տարածքներից հանում եմ, ինչ որ մնացել է։ Այսինքն հիմնավոր ասում, չէ, ասում է դե գումար դիտակ, չեք տալիս, հանում եմ։ Այսինքն Իրանի երկրորդ պահանջն է կատարում։ Իրանը չէր ասում, Պարսից ծոցի երկրում ոչ մի Միացյալ Նահանգների բազա։ Բայց ինքը, ինչպես ասում են, կրուտիտի լեզվով անում։ Այսինքն մարդկանց խափում է, իրականում ինքը բազան հանում է, իրան որ չասեն, այդ պարտվեցիր բազաները հանեցիր, այսինքն Իրանի պահանջը կատարեցիր, ինքը հիմա արդեն 3-4 օրվանից այդ տրիլիոնների վերաբերյալ խոսույթը որ մցել է շրջանառության մեջ, ինքը հող է նախապատրաստում դրա համար, թե ինչու իր բազաները բացի Իրաքից հանելա, չէ՞, հիմա Պարսից ծոցի 6 երկրներից հանելու է, ինչու է հանելու։ Ասել ես ձեզ փող է ուզում, չտվեցիք, դե չեք տալիս, հիմա գնացեք ձեր գլուխը պայք, ես զորքեր հանեցի։ Ես կարծում եմ այսպես։ Շատ լավ, բայց հարցեր ունեմ, տեսեք Արարատ Միրզոյանն է խոսել, նախ նորից վախեցրել է պատերազմով, Միրզոյանն է շանտաժ անում, որ Հայաստանի գոյության կասկածի տակ կդրվի, եթե դուք լսեք էլի, ուրեմն Հայաստանի գոյությունը կասկածի տակ կդրվի, եթե ԿՊ-ն չլինի։ Ես չգիտեմ, կա այս մոլորակի մի մարդ, որ հավատա այս խոսքերը, ասեք Նիկոլ Արարատ Միրզոյանն է ասում, որ եթե 4 պատերազմ բերած ուժի ներկայացուցիչը, 4 պատերազմ բերած ուժի ներկայացուցիչը, տեսեք հələ ինչ շանտաժ եւ ինչ է Ինձ հետաքրքիր Արարատ Միրզոյանի ամիջական շեֆն է ասում ԱԾ-ի տնօրենը, թե բոսը Փաշինյան Նիկոլ Իրանով է տենց ասել որ տենց բաներ ասի։ Նման է, բոլորն էլ հիմա այդպեսի բաներ են ասում, այնպես որ տարբերություն չկա, չեք մոռանում, որ այս ուժը 4 պատերազմ է բերել, ահաբեկել է հայ ժողովրդին եւ Հայաստանի տարածքները, Հայաստանի Հանրապետության տարածքները հենց հիմա օկուպացված են Նիկոլի Սիրելի Ալիևի կողմից եւ չի էլ պատրաստում դուրս գալ եւ այդ քարտեզատար համապատասխան տեղած սեղանի դիր, դու ինքդ վայր, որտեղ կրծել ես Հայաստանի Հանրապետության այդ քարտեզը որտեղ այդ քարտեզն էլ արդեն սուտ, որտեղ այդ տարածքներից արդեն ինքը տվել է։ Հետո ինչ է շարունակում, ասում է հիբրիդային պատերազմ է, թելերը Մոսկվային տանում, ուրեմն Միրզոյանն է ասել, հիմա ասես Միրզոյան, ինչ բան է պատերազմ։ Եվրոպան առանց թաքցնելու պարզ հրապարակային ասում եմ տալիս եմ 15 միլիոն, 10 միլիոն, չգիտեմ ինչ, ընտրությունների համար, որ Նիկոլենք մնան, ճիշտ է։ Հիմա ով է հիբրիդային պատերազմ անում այստեղ։ Անջելա, ուրեմն կարևոր թեմա է, ոնց որ ժամանակն այդքան բան չի, ես հիբրիդային պատերազմի վերաբերյալ մի խումբ դեգեներատներ ընդ որում թեմա են վերնագիր են դրել ու դա մասին մտքեր են բարբաջում։ Երբ որ դրանց պիտի խոսես, ընդհանրապես մի թեմա է, շատ ուտելուց, զուգանում, երկար ժամանակ արտաքնոց նստելուց, հոտը քաշելուց, դա ուրիշ բան չեն հասկանում։ Իսկ կողքի այդ իքական սերի ներկայացուցիչները ուրիշ բաներ չասեն։ Ուրեմն Վիկիպեդիայից հանում եմ, տարական բան եմ ասում։ Հանվել եմ Արարատ Միրզոյան եւ ռուսերեն գիտի, չէ՞։ Բայց բանի ФСБ-ի ծառայողի, չէ՞։ Ուրեմն гибридная война это комплексная стратегия, сочетающая военные и невоенные методы для дестабилизации противника без объявления классической войны. Վերջ, շարունակություն կա, այսինքն սա տակ գետնի վրա պատերազմ եւ սառը պատերազմ։ Սառը պատերազմը ինքը տեղեկատվական է, բայց միաժամանակ մղվում է տնտեսական պատերազմ։ Այսինքն 3 կոմպոնենտ կա՝ գետնի վրա տակ պատերազմ, տնտեսական եւ տեղեկատվական։ Մեր դիմաց հիմա ասում են Ռուսաստանը մեր դիմաց հիբրիդային պատերազմ է մղում։ Հոասես այդ դեգեներատներ։ Հայաստանը Ռուսաստանի հետ ուրեմն ռազմավարական նշանակություն առնվազն 4 պայմանագիր ունի։ Այսինքն Ռուսաստանը մեր դեմ ի՞նչ պատերազմ, մեր դեմ ով է պատերազմել։ Անջելա, ես ինչքան գիտեմ Ադրբեջանն է, չէ՞, պատերազմում։ Այսինքն ինքը տակ պատերազմը արել է, հիմա սառը պատերազմն անում։ Այսինքն Ադրբեջանը մեր դիմաց, մեր դեմ Հայաստանի Հանրապետության եւ հայ ժողովրդի դեմ, Հայաստանի քաղաքացիների դեմ ինքը մղում է հիբրիդային պատերազմ։ Ադրբեջանը Թուրքիայի հետ միասին ընդ որում։ Տեղեկատվական եւ տնտեսական։ Եվրոպայի հետ նաեւ միասին։ Ընդ որում այդ մղելը կազմակերպվում է շահառուն կառավարիչը, դա Եվրամիությունն է։ Նույն այդ հիբրիդային պատերազմի հետևանքով տարան ու ծախեցին Եվրոպայում, չէ՞, արդեն հրաժարվեց Արցախից։ Այո, ուրեմն Արցախի հանձնումը կազմակերպել է Եվրոպան, Եվրամիությունն է։ Այո, իհարկե։ Գլուխը շոյելով, խափելով, հիմա այս դեգեներատներին, որ ասես Եվրոպայում, եվրոպացիների հետ միասին։ Այս դեգեներատներին, որ ասես ընդհանրապես ինչ բան է պատերազմ խիեն մղում, որ գան նվաճեն հաղթեն։ Հիմա Ռուսաստանը քեզ ինչ նվաճելու խնդիր ունի։ Ռուսաստանը որ ուզենա որ մեզ վատություն անի, ինքը կհանի 102 բազան սահմանապահներին
Ինչքան տնտեսական ներդրում։ Գազի գինը մի հատ ասեք։ Հա, մեկ է գազի գինը հիմա 80%-ի փողի եկամուտն էլ Ռուսաստանի հետ է ապրանքաշրջանում։ Էլ չեմ ասում հայ ցանկացած հայի, ցանկացած, էլ չեմ ասում 2-3 միլիարդ հայություն, որ ապրում է Ռուսաստանի դաշնությունների, ինչքան տրանսֆերներ է գալիս Ռուսաստանի դաշնությունների։ Իսկ եթե Ռուսաստանը խնդիր ունենա քեզ ծնկի բերելու, քեզ ընդհանրապես մի շաբաթում ծնկի բերել։ Մի հատ գազի գինը ոնց որ ասենք Եվրոպային է վաճառում, մի հատ մտքով ասի նույն գնով վաճառել։ Ընդհանրապես գյուղմթերքը չգնա շուկա։ Ընդհանրապես, էլ ուրիշ ոչ մի բան, այդ երկու բանն անում է ավարտվում։ Ամեն ինչ ավարտվում։ Հիմա բասես այդ դեգեներատներ Հայաստանի դեմ տակ պատերազմ մղել Ադրբեջանի Թուրքիայի հետ, իրանց պապաներով, Բրիտանիայով, Եվրամիությունով, Արցախը հանձնվել է Եվրամիության խավորությամբ Շարլ Միշելով եւ Մակրոնով եւ հիմա ինչու է այս տերմինը մտել։ Այսինքն խեն հիմա հատուկ է հակառուսականություն բերելու։ Որ, հիմա ասեմ ձեզ, որ Եվրամիության խմբեր են գալու, որոնք ընտրությունների նախաշեմին ուշադրություն դարձրեք, այդ հիբրիդային պատերազմ խոսույթը դարձնելու են դրոշակ ու թույլ չեն տալու առաջին հերթին որոշ դաշինքների եւ կուսակցությունների մասնակցության ընտրության։ Չէ, այդ իրենք այդպես, ես հասնում եմ այդպես հաշվել են։ Իսկ իրանց հաշվելու նպատակը հիբրիդային պատերազմ բառամթերքը, բառակապակցություն շրջանառության մեջ դնել սա է։ Հիբրիդային պատերազմի մի էլեմենտը տակ պատերազմն է, առանց հիբրիդը ո՞րն է։ Այսինքն երկուսը իր հետ խառնած, չէ։ Հիմա եթե մեկը սառը պատերազմ է, իր մեջ լինելով տեղեկատվական եւ տնտեսական, բա տակը ո՞րն է։ Մեր դիմաց Ռուսաստանը տակ պատերազմ է մղում։ Հո դուք դեգեներատ չեք։ Ես իսկական եմ ասես, սան բոլորը ավանի, ես ասում եմ, ամեն ինչ պետք անել այդ ավանի բուժ հաստատության բանը ծավալը պետք է մեծացնել։ Կոկեկո բանով, սան սաղում տքշել ընդեր։ Մեծ ուժերից մեկը, այսպիսի ինֆորմացիա է գնացել, պատվիրել է համաշխարհային մակարդակի 2 հոգեբուժի, ես այս ինֆորմացիա եմ փոխանցում, եւ հոգեբանի, որպեսզի հիմա դե մեր երկրի ճակատագիրը այսօր այդ իշխանության գլխին նստած մարդու ձեռքն է, չէ՞։ Պսիխոպատի, սոցիոպատի բնութագրիչները մասնագիտական առումով տրվի, Կարծեմ մեկից արդեն ստացել են, որ դա պիտի հրապարակվի, որտեղ իսկապես դա ազգային անվտանգության խնդիր է, իհարկե, վստահաբար այո։ Համաշխարհային մակարդակի 2 հոգեբուժի եւ հոգեբանի է պատվիրվել, որ եւ պիտի մեր ժողովրդին ներկայացնեն, որ դուք գործ ունեք հոգի շեղված, ես կարծում եմ այդպեսի եզրակացություն, մեկին այդպեսին է։ Այնպես որ էսի բանկա, տեսեք Տիգրան Հակոբյանն է խոսել, ասել է ամենակարևոր ձեռքբերումը այսօրվա հրահի անկախ կարգավիճակն է։ Ասում եմ մի մարդ, ուրեմն ում ժամանակ 2 հեռուստաընկերությունն է փակվել, Երկիր մեդիան եւ H2-ը։ Գիտեք, որ կապուղիներ չի տրվում, ուրեմն նախկին իշխանությունների ժամանակ հետո բայց կապուղի տրվեց, գիտեք, որ Արմիզով տրվել էր Ամեկ+-ին, 40 տարի երկիրը մի քիչ բանով եմ ասում էլի, պատանդի տակ եմ բայ, որ Ամեկ+-ը փակվեց, շատ վատ էր, որ փակվեց, բայց հետո հնարավորություն տրվեց, որ լինի։ Հիմա 2 հեռուստաընկերություն փակված, այս մարդը դե անամոթաբար ասում է, որտեղ որ մենք անկախ մարմին ենք։ Տիգրան Հակոբյանը ավելի լավ է հիշի Դիլիջանի գործերի այն կենթաների փողվեցնել գցելու գործը կվերաբացի։ Այն գործը կարող է նոր հանգամանքներ բացվի, նոր հանգամանքներ։ Տիգրան Հակոբյանը չգիտեմ ինչ էր արել։ Ինքը ընդունել է, չէ՞ որ ինքը հանցագործ է։ Ինքը ընդունել է, հետո Սերժ Սարգսյանը ներում է։ Իսկ բավոր նոր հանգամանքներ առաջ գալիս։ Գումար է հափշտակել այդ մարդը եւ դրա համար դատապարտվել է։ Այս մարդ դե բան ժամանակ բան տերմինով գող էլի, հա։ Այդպես է։ Կցողա, հայերեն ասած, հա, ժարգոնով կցողա, պրոֆեսիոնալ կցողա։ Չէ, ուզում այդպես ասել, հա։ Ոչ ստացվի, ասինքն ընկերոջը գցել եւ այդպիսի գումար եւ հələ այս անամոթներին նայ, տեսեք ինչ է ասում եւ երեք աչքովս ընկավ Հրանտ Թոխատյանն է խոսել, նախ միշտ առողջություն մաղթենք Հրանտ Թոխատյանին, Հրանտ Թոխատյանը վերջին տարիներին լավ որպես քաղաքացի իրեն բան է շատ ճիշտ է դրսևորել, միշտ այսպես եւ ազատ եւ ինքնուրույն եւ համարձակ, բայց կարդացի որ ասում է մեր նախկին իշխանություններից ոչ մեկ ոնց որ թե չի սիրել, չի արել այս երկրի համար պարոն Թոխատյան, ինչով են չափում ընդհանրապես ղեկավարների սիրել, չսիրել, լավ վերաբերվել, վատ վերաբերվել, անհեթեթություն, այսինքն ինչով են չափում։ Չափում է երկիրը պիտի լինի անվտանգ եւ երկիրը պիտի տնտեսապես զարգանա։ Հիմա առաջին նախագահի դեպքում հաղթանակ է արձանագրվել, երկրորդ նախագահի դեպքում շենացում տնտեսապես ծաղկել է Արցախը, տնտեսապես զարգացել է թռիչքային, վագրային
թռիչքային զարգացում է ունեցել բարեկեցության մի հատ բարձր մակարդակի է հասել երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանի ժամանակ, ամենախաղաղ ժամանակներն են եղել մեզ համար, ամենա Ռոբերտ Քոչարյանի ժամանակ չի եղել ոչ մի պատերազմ եւ ամենաքիչ կորուստները սա բանը երրորդի ժամանակ ապրիլյան ժամանակ ադրբեջանցիներ երրորդ նախագահի ժամանակ էլի տնտեսական աճ եւ քարորյա պատերազմ, որից հետո չոքեչո գնացել է Ալիևը խնդրել է որ կանգնեցնել այդ պատերազմը։ Հիմա ոնց կարելի է այս մարդկանց համեմատել մեկի հետ, որը 4 պատերազմ է բերել, հենց հիմա էլ դուք չեք համեմատում, բայց այդպես ասելով ստացվում է, որ ինչ որ իմաստով դնում եք նույն հարթության վրա։ 4 պատերազմ բերած մարդը, որ հենց հիմա ահաբեկում է, զբաղված է ահաբեկչությամբ Նիկոլը, ահաբեկում է հայ ժողովրդին, ասելով որ եթե մենք չլինենք, պատերազմ անելու։ Այսինքն եթե մենք չլինենք, Ալիևին ու Վանին ասելու եմ հարցակվեք մեզ վրա, չէ։ Այդ հաղթանակի գինը իմացող եւ անվտանգություն պահող նախագահներին չի կարող։ Իրանի թեման էլ որ փակվում է, Իրանի թեման փակվեց, այդ պատերազմը 0 է դառնում։ Չէ, իրենք գիտեն ձևը, գիտեն այդ նախագահները, այնպես որ պահելու են այսպիսի հայտարարություններ անելուց, պարոն Թոխատյան, խնդրում եմ մի փոքր ավելի զգույշ լինեք, որովհետև այս 2 տարիները մեզ համար շատ 2 ամիսները ճակատագրական են, կամ մենք թշնամուց ազատագրվում ենք, կամ սպառնում է մեզ այն ճակատագիրը, ինչ որ հիմա Հայաստանի Հանրապետության տարածքների տալ եւ Արցախահայության ճակատագիրը, այսինքն ցեղասպանություն, այն ինչ որ տեղա ունեցել այնտեղ լինելու է սա, եթե Նիկոլեն կշարունակեն մնալ իշխանության, կշարունակեն իրենց ահաբեկությունը, այդ ամեն ինչը ինչպես Ալիևն ասեց, շատ արագ է անելու, եթե իր գործընկերը, այսպես ասած, գործընկեր չի, չէ, ենթական, ավելի ճիշտ ենթական իմիջիալից ամբողջ օրն ասում է, դե էդ էլ է կոմպլեքս, մի կողմից պարոն Նահապետյան ասում է, փախել եք, ինքը փախել է, որ ասում է, փախել եք, բանը, հա, այդ կոմպլեքսներն է, էլի։ Մեղավորություն ունի այդ պիտակը, ինքը միշտ մյուսներին է մեղադրում, որի մեջից այդ բարդույթը դուրս գա։ Եվ հաջորդը այն, որ ինքը միշտ ասում է, դե տղա եք, ասեք, դե տղա, երևի այնքան ասեն դու որ ոչ մի բան ես, հիմա ասում ում ես ասում դու տղա ես, այ ընկեր ջան, ամենամեծ բարերարին ես ասում, ամենահաղթած նախագահին ես ասում, ամենամեծ աշխատատեղեր ստեղծող Գագիկ Ծառուկյանին ես ասում, թե Սամվել Կարապետյանն ամենամեծ բարերար, թե հաղթանակ ու հաղթանակ արձանագրած տնտեսական թռիչքային աճ արձանագրած բանը Ռոբերտ Քոչարյանին ես ասում։ Ես իրականում այս 3-ին եմ մրցակից տեսնում, որտեղ մնացածի հարցերում շատ մնացածի բարգամ շատ հարցեր ունեմ, այնտեղ ինչ որ Սուրեն ինչան էր, Պետրոսյան հիշում եք, չէ՞, ես որ ոնց թռավ գնաց, հիմա էլի փրեկել է անդիմադիր, ինչ որ նոր անուններ կան, սա մարդիկ կգան մեյդան։ Սրանք ձայներ խլող եւ Նիկոլին օգնող մարդիկ են, ել չեմ ասում են սրիկան, սև ու սպիտակ բերող սրիկա, Հայկ Մարության, չեք մոռանում այս սրիկային, ամենամեծ հարվածը հայ ժողովրդին հասցրած, ով բերեց այդ առաջին բաժանումը, Հայկո անունով ինչ որ մեկը, մի հատ թռվռացող, ծամածռվող իրեն այս կյանքում չգտած, վախեցած, վախվորած ոչ մեկը, մի հատ ինչ որ Հայկո հիմա եկել ասում է, ես եթե ինչ որ մարդիկ հայտարարում են, որ մենք լինենք, չգիտեմ նախքին ընդեղ ով է, Ռոբերտ Քոչարյանը չէ, մի հատ ձեզ նայեք դուք ընդհանրապես ով եք, որ իր այդ էլ կլինեք կամ չեք։ Քանի որ ես ուզում եմ որ ընդհանրացնենք, սովորաբար մարդուն գնահատում են արած գործը։ Իհարկե։ Խոսքերը Իհարկե չափորոշիչ չի գնահատման համար։ Երբ որ նայում ես այսօրվա այսպես կոչված իշխանության բոլոր կարկառուն ներկայացուցիչներին, այս մարդիկ կենսագրությունով 0 են, 0 իրանց ապրածով, արարածով, ստեղծածով, պաշտպանածով 0։ Հիմա դուք մանկամիտների հետ գործեք, մեզ սիրում են թե չեն սիրում, նայեք այդ ղեկավարի ժամանակ ինչ արվեց ձեր համար, ինչ անվտանգություն ա եղել, մեզ սիրում, ամեն օր գալի ասում է ես ձեզ սիրում եմ, տարավ Արցախը կեսը կործանեց, ես ձեզ սիրում եմ, տարավ Արցախը կործանեց, ես ձեզ սիրում եմ, տարավ Ջերմուկի բարձունքներում դե մարդկանց կործանեց, ես ձեզ սիրում եմ, տարավ Տավուշի այդ տարածքները տվեց, ես ձեզ սիրում եմ, պատերազմա բերում ու եռաբլուրնակ, քառապատկում, հազարապատկում, ես ձեզ սիրում եմ։ Ուզում ասել, որ մեզ լսողներին այն աշխարհակական իրավիճակ, որ հիմա մեր տարածաշրջանում է, իսկապես ռիսկերը շատ մեծ են, որ այդ Իրանի հրդեհը կարող է տարածվի, եթե տարածվի Հայաստանով, Ադրբեջանով, Հարավային Հյուսիսային Կովկասներով տարածվելու է։ Բայց ես գոնե լավատես եմ այդ առումով, որ եթե այդ հրդեհը մարվում է, վստահաբար որովհետեւ պատերազմ չի լինելու, որովհետեւ Ադրբեջան-Թուրքիայի իրենց նման բան թույլ չեն տա, որտեվ Ադրբեջանը Թուրքիայի պապաները այս տարածաշրջանից մաքրվելու են։ Իսկ եթե մաքրվեցի, ես կարծում եմ մաքրելու են նաև իրենց գործակալական ցանց։ Ուղղակի չգիտեմ, այդ ինքնաթիռների անիմներից տեղ կլինի կախվելու, ոնց որ Աֆղանստանից էին փախնում, թե տեղ չի լինի։ Հաստատ չի լինի, Փաշտյանը մենակ է գնալու, մյուսները թող իրենց գլխի ճարը տեսնեն եւ բոլոր այն դատավորները, դատախազները,
հա, կառույցների ղեկավարները որ իսկան անօրինություններ ան, ձեզ եթե գալու է ის նորմալ իշխանություն է գալու, այդ նշանակում է բոլորը դե պատասխան եք տալի։ Օրենքի ոչ հասկացությունները վալում ձեր դատու դատաստանը ոչ մի չի լինելու, ոչ էլ ժողովրդի ինքնադատաստանով։ Ես ցանկացած նոր իշխանության թիմի խնդիր պետք է լինի, որը ոչ ինքնադատաստան չլինի։ Այդ մարդիկ օրենք են խախտել, օրենքը պետք է գնան նստեն։ Առավելագույն խիստ ձևով օրենքը, բա այսօր դատավորներս ինչ վիճակ է, ինչ դատարան, ինչ դատավոր, սրանց կայացած որոշումներ որ նայես։ Սրտ խառնոց է, ժողովրդավարությունից է խոսում, մարդու իրանքների ինչ որ պաշտպան մի օրիորդ կա, օրիորդատիկինա չգիտեմ։ Եվ ժողովրդավարությունից, ինչ ժողովրդավարություն։ Տիպիկ բռնապետական, երկու օր առաջ ինչ որ քնիչով էր ֆաս ասում, հեսա այս քնիչը գայս կանի։ Հիմա ասում են այդ երկու հոգեբուժները երբ են եզրակացություն տալու։ Շուտով, մեկը տվել է արդեն։ Հա, մեր ժողովուրդը որ շատ հստակ, դե ասենք մենք այսքան որ ասում ենք, ես որ ասենք 18 թվից եմ ասել, դե պսիխոպաթի եւ սոցիոպաթի վերաբերյալ։ Ես որոշ բաներ գիտեի ժամանակ, իհարկե դա չեն ժամանակ չէր տարածվում, բոլորը ողջավորված էին, հիմնականում ես չեմ ասում, կային մարդիկ նաև որոնք ճիշտ են գնահատում, բայց հիմա թող մեր ժողովուրդը իմանա, թե սա իրոք ազգային անվտանգության խնդիր է, ցանկացած երկրի կառավարչի առողջությունը դա անվտանգության խնդիր է։ Հիմա եթե այս մարդը խնդիր ունի, մենք ցանկանանք որ գնա լավ տեղ բուժվի, ընդ որում պետությունը կարող է օգնի որ գնա բուժվի։ Ինչ կարծիք եք։ Իսկ թալանից հետո Դե ուրեմն իր թալանացի մասով թող գնա բուժվի, ես այդ առումով քրիստոնյա եմ, հիվանդ մարդը եթե բուժվելու կարիք ունի, պիտի գնա բուժվի, հետո նոր դրանից հետո եթե օրենքա խախտել, պիտի դատվի, բայց սկզբից բուժվել է։ Ձեզ հարց են ուղղել երեք ինչ որ կամ օրերս չգիտեմ, Պետրոս եւ Տաթևը ով է եղել, Պետրոսի կողքին է։ Հիմա ասեմ, սելի ժողովուրդ։ Ինչ որ ձեզ հա, ինձ իմ ազգանուն են շրջանառության մեջ դրել։ Հիմա ասեմ ձեզ Ուրեմն տեղեկություն տարածվեց 1-2 շաբաթ առաջ Ալևի խոսքերի հետ կապված։ Ընդ որում ես ենթադրում եմ, որ այդ հարցի հետ կապված, այդ թեմայի հետ կապված բան կլինի։ Ուրեմն Ալևը ինչ է ասում։ Դա ասել է վաղուց, մի քանի տարի առաջ։ Ես ներկայացրել եմ, որ նման խոսք ասել, ժամկետ չեմ ասել։ Հիմա ուզում եմ ես ընթերցել հայերենով կարդամ, թե ռուսերենով։ Հայերենով։ Նույնիսկ Ալևի խոսքերն եմ ասում, նույնիսկ օտարական լրագրողներն են օգտագործում Զանգեզուրի միջանց տերմինը։ Ես ուրախ եմ լսել, որ այս հասկացությունն արդեն մտել է միջազգային բառապաշար, նախագիծը անշուշտ կիրականացվի։ Մենք բազմաթիվ պատճառներ ունենք չճանաչելու Հայաստանի տարածքային ամբողջականությունը, բայց մենք պատրաստ ենք այս քայլին գնալ խաղաղության եւ մեր հարաբերությունների ապագայի համար, բայց ես չեմ կարող երաշխավորել, որ մեր դիրքորոշումը նույնը կմնա 6 ամսից։ Հիմա հարց։ Այս 6 ամսի վրա է, բա Նահապետյանը ինչ որ բան ասել, որ դա Ալևը շուտ է ասել։ Ուրեմն Նիկոլը հիմա 2 օր առաջ ասում է, որ եթե մենք չընտրվենք, սեպտեմբերին կռիվ ալնում։ Այս ամսից որ հաշվում է սեպտեմբեր ու 6 ամիս ալնում։ Սա ինչ է նշանակում։ Որ Նիկոլը անուղակի հաստատում է Հայկ Նահապետյանի ասածը, որ ասում է Ալևը, ասում է 6 ամսից ինչ կլինի, այն մեր պայմանավորվածություն ստորագրած թուղթը արտակնոց, այսինքն կարող կռիվ անեն։ Բայց այդտեղ կարևորը երկրորդ մասն է, որի վերաբերյալ ցանկացած իշխանական պաշտոնատարանց, այդ թվում ԱԾ-ի տնօրեն վարչապետ կոչեցյալ եմուսները բերանները ջուր են առնում, ես շարունակում եմ Ալևի ասածը։ Օթային երթևեկության վերաբերյալ մենք սկսեցինք օգտագործել այդ օթային տարածքը առանց Հայաստանի պաշտոնական թույլտվության, թող բոլորը իմանան սա։ Սա մեր իրավունքն է, որը ամրագրված է միջազգային ավիացիայի կանոնակարգում։ Մենք բացել ենք օթային տարբերակ Զանգեզուրի միջանցքի համար։ Հարգելի ժողովուրդ, դուք հասկանում եք, Ադրբեջանը Հայաստանի տարածք է վերցրել, օթային տարածք։ Կա օթային սահման, չէ՞, օթային տարածք, միջանցք է վերցրել, ասում է հիմնակ չեմ տալիս։ Հիմա հարց, մեր երկրի օթային սահմաններից տարածք միջանց վերցած Ադրբեջանի նախագահի այս հայտարարության ինչ որ ձևով դուք երբեցե լսել եք, որ հերկվի ասի սուտ ասում, դες բան չկա, մենք հոմինակ հողը չի, օտել է եւ տարածք, չէ՞։ Հիմա այդ տարածքից, օթային տարածքից Ադրբեջանը հսկայական մի միջանցք, ես չգիտեմ, Ստե էականը այն չի, թե ինչ չափ է այդ ինքնաթիռների համար տարածքը վերցնում, որովհետեւ ինքնաթիռը Ադրբեջանից գնա Նախիջևան եւ հակառակը միջանց, որովհետեւ ձեւ չի ստուգում այդ ինքնաթիռները։ Հիմա սրա համար ինչ որ մեկը պատասխանություն կրելու է Հայաստանում։ Իսկ էլի տարածքա տվել Նիկոլը։ Իհարկե, դա տարածք է, իհարկե օթային տարածք է։ Էն էլ կռիվները որ ուշադրություն դարձեք այսօր մեծ հաշվով պատերազմը երկնքում է։ Գետնի վրա չկա։ Այս արդեն 4 շաբաթ Իրանի դեմ պատերազմ է գնում, գետնի վրա մի հատ կռիվ կա։ Օդի վրա Ուկրաինայում ռուս-ուկրաինական
Հիմա այս հարց եմ Այսինքն տալիս։ նորից առանց պատերազմ բանա տվել, չէ՞։ Իհարկե, ինքը տվել է։ Ես սրա վերաբերալ ես ասում եմ, իշխանը փոխությունից հետո առաջին քարերից մեկը։ Իհարկե, ինքը տվել է։ Մեծ խոսում է։ Իրանք տվել են, այդ նույն ռուսները հիբրիդային, այդ տղա ջան, գնաց մի հատ ադրբեջանցիների բանարա, տես ինչ են արել։ Ես նորից եմ ասում։ տարածքներ եք տվել։ Ուրեմն հիբրիդայինի համար առնվազն դեգեներատ դիլնես, որ եթե դիմացին է պատերազմ մղող երկիրը, տակ գետնի վրա քո հետ պատերազմ չի բղի։ Ուրեմն հիբրիդային չկա։ Հիբրիդը տաքի եւ սառի խառնուրդն է։ Սառը տեղեկատվական տնտեսական, իսկ տաքը գետնի վրա ու կրակում է իրա վրա։ Հիմա սրանք հաղորդում են վարում։ Վերնագիրը դնում է հիբրիդային պատերազմ, չգիտեմ ինչ։ Չկա տես պատերազմ, մեր դեմ հիբրիդային պատերազմ մղել է եւ մղում է Ադրբեջանը, Թուրքիան եւ իրանց տերը Եվրոմիությունը։ Այսքան բան։ Իսկ ինչ վերաբերում է նորից եմ ասում, այս օթային միջանց տալու, սա վերաբերյալ մի հատ ծպտուն չկա։ Չեն ասում, ալևից չես ասում։ Ինչ օթային միջանց։ Այդ ձեր ինքնաթիռները որից է ձեւ չեն թրջում, մենք թույլ չենք տա, հենց մտան մեր օթային տարած խփելու ենք, դες բան լսել եք։ Անժելա, իհարկե չէ։ Սա էլ այդ հարցի պատասխանը։ Մտել են արդեն։ Չէ, ինքը իհարկե վերցել են այն ժամանակ, երբ որ այս տեսանյութը ալևը այս վերաբերալ ասել էր։ Այսքան բան, այս որ թող Պետրոսները լավ մտածեն, բա եթե դուք այդքան արդարամիտ եք, բա իմ ասացի վերաբերալ մեջ բերեք, թե ալևին չէր ասում։ Եվ իշխանությունները ինչ կեցված կունեին, ճիշտ է։ Բայց այս 6 ամսվա հետ կապված Փաշինյան Նիկոլը հաստատել է, որ ես ճիշտ եմ ասում։ Ամեն դեպքում սեպտեմբերին ասել պատերազմը, հիմիկվանից որ հաշվում է սեպտեմբեր ու 6 ամսա, շնորհակալություն։ Շնորհակալություն։